Գորիսի տարածաշրջանի Քարահունջ գյուղը վերջապես նորոգված կահավորված մշակույթի տուն ունի։ 1961 թվականից հետո այս շենքում որևէ աշխատանք չի իրականացվել, քարուքան դեռ եւ չեր օգտագործում։ Տարիներ անց մշակույթի տունը կրկին մարդաշատ է, քարահունջեցիները ուրախանալու առիթ ունեն։ Տասարդության կյանքի ապահովում կապահովի անպայման մեր մանկապարտեզի դպրոցի շնորհալի երեխաները հաճախակի հանդեսներ կունենան եւ ես տեսնում եմ ապագան, որ մեր գյուղի մշակութային կյանքը կակտիվանա։ 14 միլիոն դրամի շրջանակներում հիմնանորոգվել է շենքը։ 10 միլիոն դրամը տրամադրել է Counterpart International միջազգային կազմակերպությունը, եւս 4 միլիոն դրամ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանն է տրամադրել։ Համայնքների զարգացման վրա միջազգային կազմակերպությունների ուշադրությունը մեծ զանգում է եւ դա շատ լավ է։ Ոչ միայն Կարահունջի համար իհարկե, բայց բոլոր համայնքների համար։ Համայնքի ղեկավար Լուսինե Ավետյանը ներկայացնում է վերջին տարիներին իրականացված բարեփոխումների ընթացքը՝ վերանորոգված դպրոց, մանկապարտեզ, ասֆալտապատ փողոցներ, իրականացված ծրագրերը շատ են։ Մշակույթի նորոգված տունն էլ համայնքապետի խոսքերով նոր որակ կհաղորդի կառավարման գործընթացին, ոչ միայն միջոցառումներ կլինեն, նաև հաշվետու հանդիպումներ։ Սա կդառնա լավագույն հիմք մեր համայնքի ղեկավարների տիմ մարմինների համար իրենց կատարած աշխատանքը լուսաբանելու, տարեկան հաշվետվությամբ հանդես գալու և ինչքան հնարավոր է բնակիչներին ներգրավել համայնքի կառավարմանը, համայնքը մասնակցային կառավարել։ Գյուղի երիտասարդներին մշակույթի տուն ունենալը ևս ուրախացրել է։ Պատմեն, որ ամբողջ ամառ վակերում են միջոցառումներ կազմակերպել, հիմա արդեն մշակույթի տանը հանդիպումներ կունենան։ Երբ որ մեր տատիկ պապիկներից լսում էինք, թե գյուղում նախկինում ինչ ձևի միջոցառումներ էին եղել, թե ինչ կինոդիտումներ են կազմակերպել, երկի պարի խմբակներ, մի նախանձ էր պատում ինձ, և ես հույսս չէի կտրում, որ հնարավոր է մի օր մեկ գեղեցիկ վերանորոգված ակումբ ունենանք, և հիմա իմ հույսերը բոլորը ամբողջովին արդարացել են։